Oxford, Cambridge, Trenton. Նույնիսկ պայմանագիր, եթե կնքել են, պայմանագիրը չեն պահպանում, մենք նախատեսել ենք իրանց խոստացածով, իրանց ասածով, որ գոնե շաբաթը մեկ տանեն, չնայած պարտավոր են մինչև 3 օրը մեկ տանեն, բայց չեն տան, համառորեն չեն տան, ամեն անգամ մինչև չես խնդրում, անձամբ մինչև չես ասում, չեն ուզում տանեն, գրաֆիկ չի գործում, ոչ մի բան չի գործում այստեղ, աղբանություն տեղի չի ունենում, վերջի անգամ 43 օրա, այ գրված անդեր, ես միշտ նշում եմ, ամսի 25-ի 6-րդ ամիս, անցած անգամա տարված են էր, ամսի 8-ին են տարել, օգոստոսի, ամսի 26-ին են տալի, ունեցի 26-ին, խարսում է լրացել։ Իսկ վճարները բարեխիղճ վճարում են։ Վճարները բնակիչները կատարում են։ Իսկ ավականու անդամներին քաղաքապետին դիմել եք, տեղյակ են իրենք խնդրից։ Իրանց ադմինիստրացիան լրիվ տեղյակ է, իհարկե տեղյակ է։ Տարիներ շարունակ, որ հերավորություն չկա ստեղ։ Տարիներ շարունակ նույն վիճակն է։ Կոմունիստների վաղտը միած զիբիլ Բաբկեն կար, ինչքեւ այդ մարդը կա թե չկա, քաղաքը պլպլալ է պահում էր, նորմալ գնում էր, հիմի այդ մարդից գոնե գրանք, եթե կենթանի խորհուրդ հարցնեն էլի, ոնց անեն, որ քաղաքը մաքրության մեջ պահեն։ Ան կազմակերպ աղբահանությունը։ Բնակիշտ են չի պետք իրա գործը թողա, գնա քաղաքապետարան, մարդկանց դիմի, որ նրանք անիրան սպարտականությունը կատարեն, չէ՞ որ այդ կոմունալ վարչության աշխատողները մեր հարկերի հաշվին աշխատավարձ են ստանում։